ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահները հերթական այցով մեր տարածաշրջանում են. Իգոր Պոպովը Ռուսաստան, Ստեֆան Վիսկոնտին Ֆրանսիա, Անդրյու Շոֆերը Ամերիկայի Միացյալ Նահանգներ և ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկը առաջինը ժամանել են Երևան, հյուրընկալվելով նախ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանին, այնուհետև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Երևանից նրանք մեկնել են Ստեփանակերտ, այնուհետև Բաքու։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում միջնորդական առաքելություն իրականացնող եռանախագահների առաջիկա այցի մասին հայտնի էր դարձել սեպտեմբերի 23-ին Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումից հետո։ Միջնորդներն իրենց հայտարարությամբ մատնանշել էին ամռան շրջանում բռնությունը հակամարտության գոտում նվազագույնի հասցնելու ուղղությամբ կողմերի դրական արդյունքները և հիշեցնելով սույն թվականի մարտի 9-ին հրապարակված իրենց հայտարարությունը, հորդորել էին կողմերին նվազագույնի հասցնել բորբոքիչ կամ բանակցությունների ելքը կանխավճռող հռետորությունը։ Համանախագահները նախորդ անգամ տարածաշրջան էին եկել սույն թվականի մայիսի վերջին։ Այն ժամանակ երկարատև դադարից հետո իրավիճակը արցախա-ադրբեջանական շփման գծում կրկին սկսել էր սրվել։ Իսկ նրանց հեռանալուց հետո էլ ավելի սրվեց, եղան զոհեր երկու կողմերից, այսօր Փարք Աստծո իրադրությունը Արցախի և Ադրբեջանի սահմանին ռազմական առումով համեմատաբար խաղաղ է։ Փոխարենը վերջին ամիսներին նկատելիորեն սրվել է քաղաքական հռետորաբանությունը։ Սա էլ ավելի ակնհայտ դարձավ Վալդայի Սոչիում գումարված ամենամյա համաժողովին, որի ընթացքում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Ղարաբաղը Ադրբեջան է և բացականչական նշանով պատասխանեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի «Արցախը Հայաստան է և վերջին»։ Բացի դրանից Սիրիայում թուրքական զինուժի և թրքամետ խմբավորումների ձեռնարկած նոր ռազմական գործողության պատճառով կրկին կտրուկ սրվել է ընդհանուր լարվածությունը ողջ տարածաշրջանում։ Այս իրադարձությունների ֆոնին Մինսկի խմբի համանախագահների տարածաշրջանային այցը նոր բավական հետաքրքիր երանգներ է ստանում։ Թեմայի շուրջ առաջին լրատվականի զրուցակիցն է քաղաքագետ Էդվարդ Անտինյանը։ Պարոն Անտինյան, համանախագահները ձեր կարծիքով ինչ նպատակով են եկել և ինչ հարցեր են պատրաստվում քննարկել կողմերի հետ։ Այս այցելությունը որքանով կարող է կապված լինել տարածաշրջանային ներկայիս զարգացումների հետ։ Նախ շատ է քննարկվում այն թեման, որ երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Արցախը Հայաստան է, և վերջ, դրանով բանակցային գործընթացը մտավ փակուղի, որովհետև հայկական կողմի դիրքորոշումն ավելի կոշտացվեց։ Դրան արձագանքեց նաև Լավրովը, և հարցն այն է, որ Հայաստանին այսպես ասած հասկացնում են, թե եթե ասում ես, որ Արցախը Հայաստան է, ապա ինչու ենք բանակցում։ Այդ կարծիքը հայտնում են ոչ միայն բանակցության կողմերը, միջնորդներն, այլև Հայաստանի ներքաղաքական կյանքում Արցախի հարցը միշտ էլ առաջնային թեմա է եղել։ Բայց այդ նույն քննադատողներին, ովքեր ասում են, թե Նիկոլ Փաշինյանի կոշտ դիրքորոշումը ապակառուցողական է կամ բանակցությունները մցնում է փակուղի, փորձենք հիշեցնել հետևյալը։ Եթե իրենք կառուցողական էին, Ադրբեջանն էլ միշտ հայտարարել է, թե Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Հայաստանն էլ մշտապես ասել է, որ մենք Արցախի անվտանգության և ինքնորոշման իրավունքի արտահայտման երաշխավորն ենք։ Իսկ այդ ինքնորոշումն իր մեջ ներառում է նաև անկախությունը, տարբերակներից մեկը Արցախի անկախ կարգավիճակն է, մյուսը վերամիավորումը Հայաստանի հետ։ Եվ կա երրորդ տարբերակը, որը մենք իհարկե բացառում ենք, բայց տեսականորեն կարող ենք ասել, որ այն հնարավոր է, այդ դեպքում ինչու էինք բանակցում։ Մենք ունեինք այդ մանդատը, որ բանակցենք նաև այն տարբերակի շուրջ, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Եթե նախկին իշխանություններն այդքան կառուցողական էին, ինչպես եղավ, որ Ադրբեջանն իրեն թույլ տվեց ապրիլյան պատերազմ։ Եվ հատկապես, երբ այսօր քննարկվում է ապրիլյան պատերազմի չպարզված հանգամանքների ուսումնասիրման և բացահայտման հարցը, մասնավորապես ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի կողմից, ես կարծում եմ, որ այդ հետաքննությունը պիտի վերաբերի ոչ միայն իրավապահներին, ռազմական գործիչներին, այլև քաղաքական գործիչներին։ Ինչու՞, որովհետև եթե իրենք կառուցողական էին, ապա ինչու Ադրբեջանը գնաց այդ քայլին։ Նշանակում է, ժամանակն աշխատեց ի վնաս մեզ և Ադրբեջանն իր դիրքերն աշխարհում այնպես դասավորեց, որ ապրիլյան պատերազմի պատճառով իր համար որևէ խնդիր չլինի,
Եվ պետք չէ ասել, թե Վիեննայում կամ Սանկտպետերբուրգում ինչ-որ բան որոշվեց։ Նորից հստակեցնենք, որովհետև այդ հարցը մշտապես տարընթերցումների տեղիք է տալիս։ Եթե այսօր բանակցային սեղանին դրված են փաստաթղթեր, որոնց առնչությամբ որևէ ստորագրություն առայժմ չկա, ապա այնտեղ ասվում է մի բան, որ մենք փաթեթային համաձայնությամբ պիտի գանք հիմնախնդրի կարգավորման շուրջ և փուլ առ փուլ իրականացնենք։ Եթե նույնիսկ մեկ կետ համաձայնեցված չէ, ուրեմն համաձայնեցված չէ ոչինչ։ Տակտիկական հաջողությունները միևնույն է, ընդհանուր ռազմավարական վիճակի վրա չեն ազդում։ Բացի դրանից Ալիևը հայտարարում է, թե ամբողջ աշխարհը Ղարաբաղը ճանաչել է որպես Ադրբեջանի մաս։ Նախ, ուր են այդ հայտարարությունները։ Երկրորդը, եթե ճանաչել են այդ դեպքում, ինչու են ընդհանրապես Մինսկի խմբի համանախագահները միջնորդում բանակցություններ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի շուրջ։ Եթե ճանաչել են, որոշել են իբր թե, ապա այդ դեպքում ինչու են շարունակում քննարկել այսպիսի հարց բարձրացնելու իրավունք ունենք։ Իհարկե ունենք, դրա համար ասացի, եթե Ադրբեջանը միշտ գտնվել է իր կոշտ դիրքորոշման մեջ, և մենք բանակցել ենք, արդյունքում մենք ոչնչի չենք ասել, արդյունքում մենք ստացել ենք 2016 թվականի ապրիլյան պատերազմ։ Մոռացել ենք, որ կռվում էինք 80-ականների զենքերով, բայց ինչքան էլ մենք փորձում էինք կառուցողական լինել, միևնույն է Ադրբեջանը զինվել է և մտածել, որ կարող է իրեն թույլ տալ հարձակվել, վստահ լինելով, որ ժամանակն աշխատում է իր օգտին։ Այսինքն, ինքը բավարար չափով զինվում է, մենք մնում ենք կառուցողական տիրույթում։ Հիմա էլ մտածում ենք, թե եթե Հայաստանի վարչապետը կոշտ դիրք բռնի, ապա կտանի պատերազմ։ Բայց չէ, որ ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ Ադրբեջանին մեր կառուցողական լինելը չէր, որ օգնեց հարձակվել։ Եթե նա տեսնում էր ուժ հարձակվելու, նրան անգամ պատրվակ պետք չէր։ Եթե Ադրբեջանն այսօր հնարավորություն ունենա հարձակվելու և որոշի, որ իրավիճակը բարենպաստ է դրա համար, ապա կհարձակվի։ Իսկ եթե հնարավորություն չունենա, կմտածի, որ ժամանակն իր օգտին չէ և չի հարձակվի։ Ինչու ենք այդ դեպքում ուզում ցույց տալ, թե իբր հայկական կողմը դրդեց նրան հարձակման։ Այդ դեպքում 2016-ին ով դրդեց նրան հարձակման։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Հասանովն էլ Փաշինյանին ի պատասխան հայտարարեց, թե մենք մեր խոսքը ռազմիդաշտում կասենք։ Այո, բայց նրանք երբ չեն դա ասել։ Նույն Ալիևն ասում է, թե կարող են հասնել Երևան, Զանգեզուրը վերցնել, ու դա միջազգային հանդիպումների, իսլամական պետությունների ղեկավարների հավաքի ժամանակ էր ասում։ Ուստի, երբ մենք ասում ենք, որ մենք կառուցողական ենք, այդ կառուցողականն ունի որոշակի սահման։ Մեր դիրքերն աշխարհում պիտի շահեկան լինեին, աշխարհը Ադրբեջանին ճանաչեր ագրեսոր, Ադրբեջանի մտքով էլ անգամ չանցներ հարձակվել։ Բայց Ադրբեջանը 2016-ին հարձակվել է, այսօր էլ հոխորտում է, ասում է, ես հարցը կլուծեմ ռազմիդաշտում։ Այսինքն նա որևէ անհանգստություն չունի միջազգային սանկցիաների նկատմամբ, և եթե իսկապես հասկանա, որ բավարար ուժ ունի և հարձակվելու դեպքում հաջողություն կունենա, նա կգնա այդ քայլին։ Բայց նա արդեն համոզվել է, որ կարճատև պատերազմ նոքուտ չի տալու, իսկ լայնածավալ պատերազմի նա ուղղակի պատրաստ չէ։ Այս իմաստով մեր ավելորդ զիջողականությունը ոչինչ չտվեց մեզ։ Կարծում եք, համանախագահները հենց այս հարցերի համար են եկել քննարկելու հասկանալու կողմերի մոտեցումները, փորձելու են հասկանալ, թե արդյոք պատրաստ են հայկական ու ադրբեջանական կողմերը շարունակելու բանակցությունները բովանդակային հարցերի շուրջ։ Համանախագահները մշտապես հայտարարում են, որ մենք լուծում ոչ առաջարկում ենք, ոչ էլ առավել ևս պարտադրում։ Նրանք ասում են, որ երկու կողմերը պիտի իրար լսեն, ինչ որ համաձայնության գան և արդյունքում իրենք որպես միջնորդ ժամանակացույցը հաստատեն և համաձայնագիրը կյանքի կոչելու երաշխավոր լինեն։ Այսինքն, նրանք դա թողել են մեզ վրա, բայց մենք գիտենք մի բան, ինչ փաստաթուղթ էլ ստորագրեն, միևնույն է, եթե մեր ժողովուրդը համաձայն չլինի դրան, համաձայնագիրը կյանքի չի կոչվի։ Քանի ղեկավար ասես կփոխվի, բայց Արցախի հարցում պարտվողական տարբերակի մեր ժողովուրդը պատրաստ չէ, և մենք գիտենք, որ նույն հաջողությամբ պատրաստ չէ նաև Ադրբեջանը։ Իսկ համանախագահների այցի ընթացքում ինչի մասին էլ խոսք լինի, ամեն դեպքում, եթե իրավիճակ է փոխվել, Հայաստանում տեղի է ունեցել իշխանափոխություն, ի վերջո նրանք պիտի փորձեն հասկանալ, թե նոր իշխանությունները հստակ ինչ ծրագրի կողմնակից են, որ հասկանան, սեղանին դրված փաստաթղթերը դեռ ուժի մեջ են, թե նոր բանից ենք խոսում։
Նրանք պիտի հստակ իմանան կողմերի դիրքորոշումները։ Ադրբեջանի դիրքորոշումն իրենց պարզ է, ադրբեջանական կողմն ուզում է առավելագույնը, եւ այս պայմաններում, եթե հիմնահարցի լուծման նախադրյալներ չկան, ժողովուրդներն էլ պատրաստ չեն կարգավորմանը, հայկական կողմը հայտարարում է, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ու քանի դեռ պայմանավորվածության չենք հասել ու հիմնախնդրի կարգավորման հնարավորություն չկա, անվտանգության գոտին վերացնելու, ազատագրված տարածքները նաև անվտանգության գոտի են։ Հարցը քննարկելը պարզապես լուրջ չէ։ Այսպիսով, ադրբեջանական կողմի կոշտությանը հայկական կողմը պատասխանում է համարժեք կոշտությամբ։ Գուցե համանախագահները գան հորդորեն ասեն, եթե կոշտացնում եք, դա չի նպաստում կարգավորման համար անհրաժեշտ մթնոլորտի ձևավորմանը, բայց կարելի է կարծել, թե եթե հայկական կողմի դիրքորոշումը մեղմ էր, բանակցությունները հաջողությամբ էին ընթանում։ Բացի դրանից, մենք տարածաշրջանային շատ անկայուն և լարված իրավիճակի մեջ ենք։ Մենք տեսնում ենք ռազմական գործողությունները Սիրիայում, Թուրքիայի լարված հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ, Իրանի լարված հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ, նրա ներգրավվածությունը Սիրիական հակամարտությանը, Ադրբեջանն էլ իր հերթին ցանկանում է առավելագույն օգուտ ստանալ Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների ջերմացումից։ Մենք այս խառը իրավիճակի մեջ ենք։ Ով պիտի Ադրբեջանին թույլ տա պատերազմ սկսել, կամ ով պիտի կանխի պատերազմը։ Եթե Ադրբեջանը կարծեց, որ այս խառը իրավիճակն իր օգտին է, հարցակվելու է։ Հայկական կողմն էլ բավական հստակ հասկացնել է տալիս, որ ուժային լուծումն անարդյունավետ է, չի լինելու, մենք պատրաստ ենք դրան։ Սա է խնդիրը։ Երբ Փաշինյանն ասաց, թե Ալիևը կիրթ մարդ է, մեզ մոտ մի վայնասուն բարձրացավ։ Հիմա ասում է Արցախը Հայաստան է եւ վերջ, բայց կրկին նրան քննադատում են։ Փաշինյանն ասում է, եթե Ադրբեջանը Ղարաբաղի հարցում կոմպրոմիս չճանաչող է, ապա ես էլ կոշտ ձևով եմ արձագանքում, եւ եթե նրանք որևէ գործողության դիմեն, մենք պատասխան քայլի ենք դիմելու եւ 140 հեկտար հող հետ ենք բերելու։ Բայց անցան օրեր, մենք տեսանք, որ Ադրբեջանը դրանից չօգտվեց, մեզ ագրեսոր չկարողացավ համարել եւ ոչ միայն չկարողացավ կորցրածը հետ բերել, այլև մեզ որևէ միջազգային կառույց չդատապարտեց այդ 140 հեկտարի համար։ Եվ ադրբեջանական կողմն այդ առիթը չօգտագործեց պատերազմ սկսելու համար։ Այդ դեպքում ինչու ենք ուզում անընդհատ զիջել։ Ասեմ, որ այնպես չէ, որ սկզնական շրջանում Նիկոլ Փաշինյանը չի փորձել ավելի մեղմ ձևակերպումներով, մեղմ տոնայնությամբ խոսել, բարձրացնել Արցախի դերը եւ ասել, որ առանց Արցախի մենք չենք բանակցի եւ այլն։ Դա էլ է փորձել։ Հիմա անկախ հանգամանքից, եթե այդ փորձն ուսումնասիրելուց հետո ինչ-որ դիրքորոշումներ, մոտեցումներ են փոխվել, կամ տեսել են, որ դա արդյունք չտվեց, անցել են ուրիշ տարբերակի։ Փաստն այն է, որ մեղմ հռետորաբանության ժամանակ էլ ներսում քննադատում էին, դրսում ոչինչ չփոխվեց։ Կոշտ հռետորաբանության ժամանակ էլ ներսում քննադատում են, դրսում ոչինչ չի փոխվում։ Այդ դեպքում ինչու ենք զիջում։ Նախկին իշխանության ներկայացուցիչներն այսօր կարող են քննադատել, սևացնել Նիկոլ Փաշինյանին ցանկացած հարցի համար, շահարկել ցանկացած հարց, նույնիսկ եթե խոսքը երկրի արտաքին մարտահրավերների մասին է։ Նրանցից ավելի դեստրուկտիվ ընդդիմություն հնարավոր չէ ուղղակի պատկերացնել։ Միակ դեպքն այն էր, որ ողջունեցին Փաշինյանի պատասխանն Ալիևին կապված Գարեգին Նժդեհի հետ։ Սա միակ էպիզոդն էր, որովհետև իրենք սեփականաշնորել են Գարեգին Նժդեհին։ Այսինքն Փաշինյանը պաշտպանել է իրենց սեփականությունը, իրենք ողջունել են։ Ուրեմն ըստ իրենց աշխարհում Նիկոլ Փաշինյանն այլ դրական բան չի արել։ Այս պարագայում ինչպես կարելի է նրանց օբյեկտիվ համարել եւ ասել, որ նրանց քննադատությունը կառուցողական է, դրանով եզրակացնել, Փաշինյանը ճիշտ է վարվում թե սխալ։ Այսինքն նրանք արդեն կորցրել են ռացիոնալ ընդդիմության դեմքը, այն ընդդիմության, որ պիտի ամեն ինչ աներ, որ Հայաստանի իշխանություններն արտաքին հարցերում չսխալվեն և պաշտպանեն երկրի շահերը, թիկունքին կկանգնեն կամ կասեն, Հայաստանի իշխանություններ, եթե հանկարծ ձեզ պարտադրեն ինչ-որ թուղթ ստորագրել, հանգիստ կանգնեք, ասեք, ժողովուրդը դա չի ընդունելու, ես չեմ ստորագրելու և դա իրականություն չի դառնալու։ Սա պիտի լինի ընդդիմության դերը, որ արտաքին քաղաքական հարցերում օրվա իշխանությունն ամուր զգա իրեն։ Իսկ ինչ ենք այսօր տեսնում։ Մենք այսօր տեսնում ենք, որ Ալիևը Հայաստանում ավելի շատ փաստաբան ունի, քան իր երկրում։ Սա անպատվաբեր բան է։ Օգնենք կառուցողական քննադատությամբ, ասենք լավ կլինի, այս բանը այսպես լինի, լավ կլինի, այն բանը այնպես լինի։ Ու համանախագահները կգան կամ ենթադրենք Ռուսաստանի արտգործնախարարը մի բան կասի, մենք ոգևորված չհայտարարենք,
Տեսակ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը հանգեցրեց նրան, որ Ռուսաստանի արտգործնախարարն այսպիսի կարծիք հայտնեց։ Հետո ինչ։ Ինչի հանգեցրեց նրա հայտնած կարծիքը։ Ինչի հասանք, ինչ ձեռքբերում ունենք։ Սա է խնդիրը։ Չպետք է զգուշանալ, որ համանախագահները կգան տարածաշրջան և մեզ ինչ-որ լուծումներ կպարտադրեն, որովհետև մենք գիտենք, որ նրանք այդ մանդատը չունեն։ Նյութի աղբյուր, առաջին AM.